Վերջին 10 օրում առաջին անգամ անցած գիշեր թշնամին չի խախտել հրադադարի ռեժիմը։ Արդեն 40 ժամ է հանգիստ է Սյունիքի սահմանամերձ գյուղերում։ Ես գիշեր ընդհանրապես չի եղել։ Առաջի օրն այս վերջի 10 օրվա մեջ ոչ չի եղել ընդհանրապես։ 10 օր շարունակ ամեն օր երեկոյան 10:20-ից 2 ժամը 1 ռեժիմով թշնամին կրակ էր բացում սահմանամերձ Խնածախ եւ Խոզնավար գյուղերի դիրքերի ուղղությամբ։ Ին խելքով դա ուզում էին վախեցնել ժողովրդին կամ հրահրում էին մեր ոստերից արձագանք լիներ միջադեպներ, բայց դե մեր կողմից ընդհանրապես չի արձագանքվել, ուրախալի է որ չկա։ Բաքվի ու Երևանի բանակցությունների ավարտի խաղաղության համաձայնագրի պատրաստ լինելու մասին հայտարարելուց մեկ շաբաթ անց Ադրբեջանը սկսեց արձակել բնակիչների համար կանոնավոր, իսկ պաշտպանության նախարարության համար ոչ վտանգավոր կրակոցներ։ Ամսի 29 էր, ուղիղ 10:20, իրար հետևից երևի մի 2-3 րոպե տևողությամբ։ 11:20, 12:20, մինչև 5:30 կրակում են։ Հեսա դիրքը նա։ Այս դիրքից են էլի կրակում Ադրբեջանի դիրքն է։ Գիշերները կրակում են, գիշերները չեն թողում հանգիստ քնեն ժողովրդը։ Ճիշտ է, որ ասում է աշկը մեկը փակ, մեկը բաց։ Ինչու է կրակում Ադրբեջանը, եթե խաղաղության համաձայնագիրը պատրաստ է ստորագրման։ Քաղաքագետ Գագիկ Համբարյանի կարծիքով Ադրբեջանի սադրանքները նոր պահանջների մասին են։ 7 պահանջ օրեր առաջ բարձրաձայնվել է Բաքվի պետական լրատվամիջոցով։ Այդ պահանջները վերջերս Բաքու TV-ով տրվեց։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը պետք է տա միջանցքը, դա մեկ։ Երկրորդ Հայաստանի Հանրապետությունը պետք է զինաթափվի։ Հայաստանի Հանրապետությունը պետք է համաձայնի Հայաստանում վերաբնակեցնել, չագեշտավոր վերաբնակեցնել, որովհետև դա իրենց լեքսիկոնն է։ 300-ից 400 հազար ադրբեջանցիներ, որոնք պետք է ունենան անվտանգության բոլոր երաշխիքները, Հայաստանի Հանրապետությունը պետք է ներողություն խնդրի պաշտոնական Ադրբեջանից ագրեսիայի համար, արդեն հասկացաք այդ ագրեսիան վերաբերում է Արցախյան շարժմանը եւ Արցախյան առաջին պատերազմին, Հայաստանի Հանրապետությունը պետք է փոխհատուցի Ադրբեջանի բոլոր վնասները։ Այս պահանջներն էլ կկատարի Հայաստանի վարչապետը, կասկած չունի Համբարյանը, բայց միևնույն է, խաղաղության համաձայնագիր չի ստորագրվելու։ Տեսակ, մարտի 13-ից հետո Նիկոլը գրեթե ամեն օր ինչ որ մուրացկանին բնորոշ գրառումներ էր անում, թե մենք պատրաստ ենք խաղաղության պայմանագիրը ստորագրել, գումարասրան նաև հարցազրույց տալով հմեկին եւս մեկ անգամ արդեն բանավոր նշեց Բաքուն արձագանքում է դրան, չի արձագանքում եւ չի արձագանքելու։ Ոչ թե արձագանք, այլ սպառնալիք հնչեց Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպանի շուրթերից։ Հայաստանը պետք է կատարի Բաքվի բոլոր պահանջները, իսկ սահմանադրության փոփոխության վերաբերյալ պահանջն իրականացնելու համար Բաքուն պատրաստ չէ երկար սպասել, ընդգծում է քաղաքագետը։ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպան Էլչին Ամիրբեկովը պատահական չի նշել, որ Ադրբեջանի համբերությունը անսահմանափակ չէ, եւ այդ անսահմանափակությունը ցույց տալու համար Ադրբեջանի իշխանությունները սկսում են արդեն կրակել։ Եվ այնուամենայնիվ, ինչ իմաստ ունի սպասել մինչև 2027 թվական Փաշինյանի խոստացած սահմանադրական հանրաքվեին, եթե Համբարյանի համոզմամբ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը գրվում է Բաքվում։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը գրվում է Բաքվում։ Իրանք երբ ցանկանան, այդ ժամանակ եկը պարտադրեն Նիկոլին։ Լիլիթ Խալաթյան, Ալբերտ Սերոփյան, Հենրիկ Համազասպյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։